Ինչից սկսելու են, չկա այդպես բան, երևի բոլոր ոլորտներին անդրադառնալու ենք, ես խնդրում եմ մի քիչ ժամանակից տակ եւ ձեր բոլոր հարցերը։ Ինչո՞ւ են միշտ պարտվում են։ Հիմա ոչ, ոչ, չեք պարտվելու։ Մեր ժողովրդի հետ ամեն ինչ կատարվում է։ Ես եմ քաղաքը, Գյուղին ընդդիմադիր քաղաքը։ Ո՞վ ասեց։ Չի նշանակում, որ ընդդիմադիր քաղաք է, Գյուղին շատ լավ քաղաք է մեր ազգաբնակության հետ, մենք հաստատ շատ քննիներ լուծենք։ Իշխանություններին վստահում են Գյումրիում։ Իհարկե։ Ներյակեք, որտեղ արդեն մի կար ժամանակ ինձ տվեք, հաստատ բոլոր քննիքները Գյումրիում դրա համավաք է, 17 անոթևանների ընտանիքների համար։ Գյումրիում դրա համավաք է ստել 13 անոթևանների համար ընտանիքների։ Դուք որևէ կերպ փորձելու եք այս նախագծին աջակցություն ցուցաբերել։ Ես մի բան ասեմ, որ եթե մենք շատ խորանանք, մի հատ ավելի ճիշտ այսօր նաև կառուցված բնակարաններում շատ տեղերում դերևս բնակեցված չեն, մարդիկ ստացել են եւ չեն ապրում։ Արդյոք իշխանով է ճիշտ, պետք է խորանալ, ես չգիտեմ, հիմա կոնկրետ այդ մարդիկ ունեցել են բնակարան, չեն ունեցել, սրանք բոլորը խնդիրներ։ 17 թվից ընտրությունները, ինչ եք կարծում, դուք ընտրություններից հետո կմնաք որպես մարզպետ, թե կլինեք մարզպետ ընդհանրապես։ Ոչ, այսպես բան չկա, դուք գիտեք, որ համագործակցություն անժամկետ է, անժամկետ համագործակցություն է, ես ուստայ եմ, որ 17 թվից շատ ավելի ընտրությունները ցույց են տալիս, որ մարզպետի աշխատանքը ընդհանրապես գիտեք, վերաբերվում բոլորին լավ։ Ամենակարևորը, որ լավ մթնոլորտ է ստեղծված եւ ես այդ մթնոլորտը փորձում եմ ողել եւ ավելի կադրային ջարդ չեք սկսելու, այսպես ասած։ Ջարդ։ Անմարսպետ։ Ներողություն, ես ընտրում եմ որ ընտրությունը։ Այդ ավելի ճիշտ կլինի, որտեղ ջարդ հանձնել։ Անմարսպետ։ Ոչ, ես ասեմ, որ ի տարբերություն շատերի շատ լավ պատկերացնում եմ մարզպետարաններում ինչ ծառայություն է իրականացվում եւ յուրաքանչյուր քաղաքացիական ծառայող այնտեղ պաշտպանված է օրենսդրությամբ։ Իհարկե մարդիկ, ովքեր կաշխատեն օրենսդրության շրջանակներում, խնդիր չեն ունենա, իսկ մարդիկ, ովքեր ի վիճակի չեն լինեն պահանջներին բավարարել, որ պարտավոր են բավարարելու, ստեղծում։ Պարոն մարզպետ, Գյումրին համարվում է անդիմադիր քաղաք Շիրակի մարզաֆորը։ Շատ ամենալավ քաղաքն է, ամենալավ քաղաքն է, ամենալավ քաղաքական ուժերը միշտ պարտվել են, ինչ է կարծում ձեզ, կհաջողվի ո՞վ եք եկել բան մարսպետ, որպեսզի ավելի շատ ձայն տան իշխանական ուժերին։ Ոչ, ոչ, եկել ենք, որ այնտեղ եթե կան, դուք գիտեք, որ ունի սոցիալական խնդիրներ կան, եկել ենք։ Բայց ձեր արչեր նման նպատակ դրվել է, որպեսզի այ ապահովել, որ իշխանական ուժերը ավելի շատ։ Ես միշտ մտածում եմ, որ յուրաքանչյուր մարդ իր աշխատանքով, առավելևս կուսակցական մարդը, իր ճիշտ աշխատանքով պետք է ապահովի կուսակցության համար քվելը։